Արցախի Հանրապետության սահմանադրությունը բարեփոխելու խնդիրը կրկին քաղաքական նորակարգ մտավ մայիսի վերջից վերանայվել էր ժամանակացույցը, հստակեցվել էին սկզբունքային հարցերում դիրքորոշումները։ Սկզբում կառավարման խորհրդարանական համակարգի կողմնակիցներն էին ակտիվ, սակայն ապրիլից հետո ակտիվացան նախագահական կառավարման կողմնակիցները։ Ապրիլյան պատերազմից հետո մեր հանրության մեջ շատ ավելի տիրապետող է երկրի ժողովրդի անվտանգության, պաշտպանունակության և այս ոլորտի, այս բնագավառի հարցերը, ինչը ենթադրում է, որպեսզի մեր իշխանական համակարգը, մեր կառավարման համակարգը լինի ավելի կենտրոնաձիգ, լինի ավելի այդպես ուժեղ բուրգ։ Նախագահական համակարգը այսօր էլ է գործում Արցախում, նոր տարբերակում, սակայն իրավիճակ նայել է լինելու, վարչապետ չի լինի, նախագահը կդառնա գործադիր իշխանության անմիջական ղեկավարը։ Նախագահը ինքն է ձևավորում կաբինետը, դա արդեն կառավարություն չէ, ինքն է նշանակում նախարարներին և նախագահը ինքն է ղեկավարում գործադիր իշխանությունը, նաև քաղաքական պատասխանատվություն ունենալով երկրի խորհրդարանի առջև։ Համապետական ընտրությունների թիվն Արցախում կկրճատվի, ավելի ճիշտ, խորհրդարանականներն ու նախագահը կընտրվեն միաժամանակ, կգործեն խորհրդարանի և նախագահի հակակշռման և զսպման մեխանիզմները։ Նախագահը կարող է լուծարել ազգային ժողովը, բայց այս դեպքում նախագահը ինքը լիազորությունների ցած է դնում և գնում են արտահերթ ընտրությունների։ Ազգային ժողովը կարող է անվստահություն հայտնել նախագահին, բայց այս դեպքում ազգային ժողովը նույնպես գնում է ինքնալուծարման և նորից գնում են արտահերթ ընտրությունների։ Գործողից նոր կարգին անցնում անցումը պետք է ապահովեն նոր սահմանադրության եզրափակիչ և անցումային դրույթները։ Նախագահի հավանությունը ստացած հայեցակարգի հիման վրա բարեփոխումների նախագիծը կազմելու համար մասնագիտական հանձնաժողովը 3 ամիս ժամանակ ունի։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական։